Օրինակ քաղաքացիներից մեկը հետեւյալ հետաքրքիր հարցն է տալիս, ասում է. Ուրեմն ձեր պայքարի եւ 4 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի պայքարի տարբերությունն է ուզում որ ընդգծեք եւ ուրեմն Նիկոլ Փաշինյանը ձգտում էր իշխանության եւ դուք ինչին եք ձգտում եւ ասում եք հալարշավը սկսել եք միասնական ընդդիմությունը որին ովքեր են միացել այսինքն միասնական ընդդիմությունն է սկսել թե առանձին Հայաստան դաշինքը սա այս հարցը քաղաքացիներին հետաքրքիր է բոլորն են կարծես թե տալիս Առաջին մասին սկզբում պատասխանեմ, հանուն ինչի, արդեն ասացի, հանուն ազատ, անկախ եւ միացյալ հայրենիքի, ես դա անվանում եմ հավերժական Հայաստանի եւ հակահայաստանի վախճանը շատ մոտ է, որովհետեւ հայ մարդը, արժանապատիվ հայ մարդը ոտքի է կանգնել եւ իր վճռականությունն է հայտնել, պայքարելու ազատ, անկախ եւ միացյալ հայրենիք ունենալու համար։ Մենք մեր պայքարը հանուն հավերժական Հայաստանի է։ Եվ այս պահին էստեղ եմ իմ գործընկեր, իմ կողմից շատ հարգելի պարոն Գեղամ Նազարյանի հետ։ Սա Հայաստան դաշինքի մեր խորհրդարանական ընդդիմության պայքարի մի փոքրիկ հատվածն է, մեկնարկն է փողոցային պայքարի, հնդացիս արդեն կտեղեկանաք այլ միջոցառումների եւ գործողությունների մասին։ Եվ հա, նորից եմ կրկնում, մեր նպատակը մեկն է՝ հավերժական Հայաստանի, դեպի հավերժական Հայաստանի, Հայաստան տանող ճանապարհը հարթելը եւ եւս մեկ անգամ վճռականություն հայտնել, որ հայ մարդը պետք է արժանապատիվ ապրի իր պապենական հայրենիքում։